Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարիլույս սեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Եկեք միասնապար շարունակենք սերդել Սուրբ Գրիգոր Նարեգացի Մադյան ողբերգության աղոթագիրքը։ Այսօր պիտի սերդենք եւ ավարտենք 51-րդ գլխու 5-րդ մասը։ Նախ ցեզի ընթերցեմ Քրապար բնակիրը եւ ապա գտարկմանեմ ու գբացադրեմ։ Փան ձա այբ եչմաս իխորոց սրդից խոսքընդ աստուծո։ Այնքան ստացյալ կդմունս չարյաց, որ եւ զաստուծո բադիվն, որ զարգայությանն փարս ընձայած նմա, հայհոյալ եւ թշնամանյալ, եւ զաղոտգերացն բազմություն սուսերավ մահու խողխողյալ, ընդանի թավաջան, մերցավոր վատնիչ, հարազատ սադագիչ, գծորտագից ըսպանող, առաստված ոչ քույր դառնալ, զիուրացյալ էր զնա, Զաբրահամ ոչ էր հիշել, զի խորտացյալ էր ի նման է, Իսահագավ ոչ էր աղոթել, զի նզովյալ էր ի նման է, Իսրայելիվ ոչ էր բարձել, զի դարակիր էր անվան գոչմանն մեծախորուրդն շնորի, ըստ երկ ոչ էր նվակել, զի գշտամփիչ էր նորին, Իքավարանն ոչ էր մերցնալ, զի բղձյալ էր զնա, Իդաբանագն աստվածակից ոչ էր ավավինել, զի ընդքարշության ցուլաձուին էր փոխանագյալ, Արմովսես ոչ էր գարտալ, զի անկավելի էր բարդիկն որ առնա, Ար Ահարոն ոչ քույր աղաչել, զի վնասաբարդ էր առնա, Ար մերծավոր մարգարեիցն քունդ ոչ էր թիմել, զի սպանող էր նոցա, եւ նորակավություն մեղած եւ արքայություն թակավորության վերստին բարգեւյալ դվավ, զի քեզ փարերար, բազմացուսես եւ գարկեսես քովեստս անջարս եւ անլրերիս, ի հազկս դոհմից եւ իթարս ժամանակած, եւ ըսթուրն հուսույն մդից անփագելի բահեսես, ի փարս քույտ բարձրության եւ ի փրկություն դադարդելույս, ամահությանց բարգեված դվիճ Քրիստոս, քովյալ հավիդյանս, ամեն։ Սիրներ, եթե գիշեք վերջին անգամ տեսանք, թե ինչպես նախքին 4-րդ մասի մեջ Սուրբ Նարեգացին Մանասե թագավորը ներկայացուց, թե ինչպես Մանասե թագավորը մեծ ահավոր մեղքեր գործեց, գուրքեր բաշտեց, մարգարեները սպանեց, ըրավ այն բոլոր բաները, որ Աստված գադեր, եւ այդպիսով Աստուծո թեմ ելավ։ Հիմա Սուրբ Նարեգացին այստեղ գշարունակե ցույց տալ, թե Մանասեն ինչ ահավոր բաներ ըրավ, հետևաբար այնպիսի մեղքեր գործեց, որ այլևս չէր կրնար ովև մեկուն թիմեր, ոչ մարգարեներուն կրնար թիմել, ոչ Աբրահամի կրնար թիմել, ոչ մեկուն, ոչ տաճարի բարեխոսության, ոչ մեկ բանի, ինչու, որովհետև անոր մեղքերը շատ ահավոր էին, բայց Աստված արի տվավ անոր դարձին եւ փրկության։ Այս մասին է, որ պիտի սերդենք սիրելներ, եւ նպատակը, թե ինչու համար Սուրբ Նարեգացին կմեջբերե Մանասեի օրինակը, որպեսզի վերջավորության ասե, որ Մանասեին Աստուծո դված փրկության արիտն է նաև մեզի ուղված Աստուծո երանելի փրկության, որովհետև Աստված մեղավորներուս մահը չուզեր, այլ մեր դարձը եւ փրկությունը։ Ուրեմն կսկսեմ թարգմանել հատված առ հատված, երբեմն դող առ դող, որպեսզի բացատրեմ։ Գսե Սուրբ Նարեգացի այնքան հարաճացավ ճարիքներու մեջ, խոսքը Մանասե թագավորի մասին է, որ նույնիսկ իրեն թագավորական փառք շնորհող Աստուծո բադիվը հայոյեց ու նախատեց, եւ բազմաթիվ աղոթողներ սրախողող ըսպաննեց, իբրև ընդանի թավաջան մատնիչ մերցավոր սադգեցնող հարազատ եւ ըսպանող մասնագից։ Սուրբ Նարեգացին սիրելները հավասի կշարունակե ցույց տալ Մանասե թագավորին գործած ահավոր մեղքերը։ Դժբախտաբար անիգա այնքան հարաճացավ իր ճարիքներու մեջ, այնքան թաժան ու չարահնար դարձավ, որ մինչև իսկ հայոյեց, լուդեց, անարգեց Աստուծո բադիվը։ Ինչու? Աստուծո, որ
զինք ինչի փարսացուցած էր թակավորության զինք թակավոր ըրած էր Աստված ինքն է որ երկրի աշխարհի ղեկավարները սիրելիներ գորոշե հետևաբար թակավոր եղած էր Մանասեն ինչպես որ առաջին թակավորը հрьяաներու Սավուղը Աստված ինք որոշած էր ինչպես Դավիթը ինք որոշած էր այդպես ալ Մանասեն Աստված որոշած էր եւ փարսացուցած էր թակավորության բայց ինք այնքան Աստուծո թեմ կործեց Մանասե թակավորը այնքան չարիքներ ըրավ որ դժբախտաբար Աստուծո անունին անարգան բերավ սիրելներ երկրի ղեկավարները գոչված են Աստուծո անունին փառք բերելու Հիմա բիդեսեք որ հայրբարտև եթե չար ղեկավարներ կան Աստված բերած է Աստված կփարսացնե մարդս այդ բարձր ճաշտոնին բայց մարդը ինքն է սիրելներ որ գամ Աստուծո անունին բադիվ գբերե գամ ժողովրդի ցանկին քաղցրություն գբերե եւ գամ անձնասիրապար փառք փնտրելով իր եսին դեպեն երթա եւ թարնություն գբերե ժողովրդի ցանկին եւ Աստուծո անունին անարգանք ինչպես Մանասեն եւ շատ ուրիշ թակավորներ բերին Ինչերավ Մանասե թակավորը նախ սիրելներ սրախողող սպանեց այսին սուրով սպանեց բազմաթիվ աղոթողներ գսեն արեգացին այստեղ ովքեր էին աղոթողները մարգարեները ղևտացի քահանաները սպանեց արտարներու արյունով լեցուց Երուսաղեմ քաղաքը անիգա սիրելներ նույնիսկ Արդնին կնշանակե դնային կամ ընդանի թավաջանմը դարձավ գսեն արեգացին այստեղ նենքող թավաջանմը մերձավորները այսինքն իր մոդիկները հարազատները ասկագիցները սպանող ջիվաղմը դարձավ նաև գսե այստեղ որ ինք սադգեցնող հարազատ մի եղավ այսինքն սպանող մարդասպան ընկեր մի եղավ արդեն ամենեն ահավոր բանը այն է որ Մարդ երբ որ գվստահի իր մոդիգին, իր հարազատին, իր բարեկամին եւ այնքան գվստահի որ այլևս անգե ովև մեկ վնաս ստանալ չի մտածեր, գիտե որ վստահություն ունի որովհետեւ եւ հետեւաբար համարյա չզգուշանար այլևս իր մոդիգեն, մեկի իր մոդիգեն իր հարազատեն, իր ընտանիքի անդամներեն գզգուշանա, դժբախտաբար Գտեսնենք որ սակայն ամենամեծ հարվածը որոնց մեկ ուկա ամենամոդիկներեն բարեկամներեն հարազատներեն ընտանիքի անդամներեն նույնիսկ Հիսուս հայրիկ ապրեցավ այդ ցավը եւ Դավիթ մարգարեն ինչ որ 41-րդ Սամոսի 9-րդ համարի մեջ ասած էր դեր Հիսուս Քրիստոս վերջին ընտրիկի ժամանակը սա աշակերտներուն ոտքերը լվալեն վերջ նախքան Սուրբ հաղորդյան խորհուրդ հաստատելը Հիսուս սավ ան որ ինձի հետ հաց կուտեր բադար կուտե անիգազիս թավաջանեց Կարդացեք Հովանու Ավետարանի 10-րդ գլխու 18-րդ համարի մեջ Եվ Մանասե թագավորը Եփրայեցի լալով նաև Աստվածաբաց ծնողներու զավակ մանավանդ նաև իր գողքին ուներ մեծ ուսուցիչը Եսայի մարգարեն որ Զինք գուղեր որ Աստվածաբաց յանքի մեջ են ընթանար բայց ինչ հրավինք ինք անբադվեց իր ծնողները իր հայրը ինչ որ ըրած էր հայրը Դավիթ մարգարեին պես Դավիթի հոգիով կործած էր ինչ որ գուրքեր գանկնած էին նախնիները բոլոր կամտել դված էր ահա իր զավակը Մանասեն ընդհակառակը իդ գանկնել դվա բոլոր գուրքերը սպանեց իր ուսուցիչը Եսայի մարգարեն երկու դախտակներու մեջ զայն գաբելով եւ մեջտեղեն սղոցելով երկուքի բաժնելով անոր մարմինը գուրքեր գանկնելով գուրքեր բաշտելով ահա դեսեք սիրելներ ինչ բղծություններ ըրավ Մանասե թագավոր Աստուծո անունը անպատվելով հաջորդ դողը հիմա արեգացին սկսի ցույց տալ որ այս կամպաներն են վերջ այլևս Մանասեն Ոյ մեկ բարեխոս չուներ, ջարալ չուներ մեգումը թիմելու։ Գսե, Աստուծո չեր գրնար դառնալ, որովհետև ուրացած էր զայն։ Այո, Աստուծո չեր գրնար դառնալ, որովհետև իսկապես ուրացած էր։ Աստված որ սիրելներ ինք ոչ թե Աստված ինք ջամփան փագած էր Մանասե թագավորին դիմաց որ իրեն չդառնալ, այլ Մանասեն ինք իր ջամփան փագած էր,
որ Աստուծո չդառնար։ Այսօր շատ մարդիկ կան սիրելներ, այնքան մեղքերու մեջ են, որ իրենք չեն ուզեր Աստուծո դառնալ, իրենք չեն ուզեր ապաշխարել։ Աստված այլապես անարակ որդի բապության մեջ հիշեցեք, հայրը գսպասե իր զավակներու դարձին, բայց եթե մեկը չուզեր դառնալ եւ գշարունակե մեղքերու մեջ համենալ, շարունակել, այդ բարակային ինքը իր անձին թշնամի դարձած կլա այդ մեղավորը։ Հետևաբար Մանասեն ինքն ալ գամովին ինքզինք Աստուծմե հերացուց եւ ինքզինք ենթարկեց որու գամքին, ոչ թե Աստուծո գամքին, այլ սատանային գամքին։ Այդպես է ցանկը սիրելներ, ով որ ինքզինք Աստուծո գամքին չեն տարգեր, ով որ Աստուծո գամքը չի գդարեր, գտարնա սատանայի գամագադար, գամարար։ Եվ քանի որ Մանասե ինք երես դարձած էր Աստուծմե, ուրացած էր մեկ խոսքով, անարգած էր զաստված Աստուծո անունը եւ բադիվը, այլևս ինք երես չուներ Աստուծո դառնալու։ Ինչ երեսով Աստուծո դառնալ։ Անշուշտ եթե դառնար Աստուծո սիրելներ պիտի փրկվեր եւ Աստված կտած Աստված է, Աստված ողորմած Աստված է, պիտի տեսնենք որ Աստված իսկապես վերջավորության պիտի ներեր Մանասեին, երբ անիգա աղոթքով դիրոջ դառնար։ Աբրահամը չեր գրնար հիշել, գշարունակեմ թարգմանել, որովհետև խորտացած էր անգե։ Աբրահամը սիրելներ ինչ կհամարվի սուրբ գիրքի մեջ հավատքի հայր։ Մանասե թագավոր թեև բնությամբ Աբրահամի որդի էր, որովհետև Աբրահամի սերունդն էր, սակայն որովհետև չուներ Աբրահամի հավատքը, այլ ընդհակառակը խորտացած էր, հերացած էր Աստուծմե, օդարացած էր, ինքզինք հերացուցած էր Աբրահամի ունեցած հավատքեն, հետևաբար չէր գրնար թիմել Աբրահամի, հայր Աբրահամին եւ ասել որ հայր Աբրահամ ինձ համար բարեխոսե դիրոջ մոտ, որբեսի ներե իմ մեղքերս։ Ընդհակառակը գսեն արեգացին այստեղ խորտացած էր անգե, հերացած էր անգե Աբրահամեն։ Ճիշտ Աբրահամի հավատքին հագարակ ցևով աբրաձեր Մանասե։ Հաջորդողը Իսահակով չէր գրնար աղոթել, որովհետև նզոված էր անգե։ Իսահակով է Աբրահամի զավակը։ Սիրելներ, ինչպես կաղոթեին հրյաները, Աստուծո ինչպես կթիմեին, ուրեմն գսեին ով Աստված, Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստված, այսպես կթիմեին։ Հիմա Մանասե թագավոր այս փանացեվով անգամ չէր գրնար թիմել Աստուծո։ Իսահակին անունով անգամ չէր գրնար թիմել Աստուծո, ինչու, որովհետև նզովված էր անգե։ Մերժված էր, Իսահակ մերժած էր այլևս, ասած էր որ իմանովը չես գրնար թիմել։ Անշուշտ հոգևորապես կսենք, որովհետև Իսահակը այդ ժամանակ մահացած էր։ Սիրելիներ, եթե այսօր մեկը գարձե որ Սուրբի անունով պիտի թիմի Աստուծո, բայց Աստուծո գամքին հագարակ բաներ պիտի կործե, Սուրբը գսե իմ անունովը չթիմես Աստուծո։ Հետևաբար նզովված կլա այդ անձը Սուրբին գողմեն անգամ։ Հաջորդը դողը Իսրայելով չէր գրնար բարձենալ, որովհետև զրկված էր այդ անունով հորչորչվելու մեծախորուրդ շնորեն։ Ով էր Իսրայելը։ Իսրայելը սիրելներ Հակոբն էր, Հակոբ նահաբեդը, Իսահակի զավակը։ Գիտեք բացությունը ծննդոց գիրքի մեջ կգարտանք սիրելներ 33-րդ գլխու մեջ թե ինչպես օրը, երբ որ իր Եսավ եղբորը պիտի հանդիպեր Հակոբ, վախի մեջ էր, Աստուծո ռեշտակ եկավ եւ անոր հետ մարդնչեցավ եւ զորացուց զինք, հետեւաբար թեմ արդեմ դեսավ զաստված Հակոբը եւ Աստված իրեն ասավ քո անունդ ասկեվերջ ոչ թե Հակոբ պիտի գոչվի, այլ պիտի գոչվի Իսրայել։ Իսրայել թեև կնշանակե Աստուծո հետ մարդնչող կամ նաեւ կնշանակե Աստվածադես։ Ահա սիրելներ, այս մեծ խորուրդ անունը, որը ստացավ Հակոբը, Մանասե թագավորը ադորալ արժանի չեղավ այդ մեծ շնորհքին արժանալու գոչվելու Իսրայել։ Ընդհակառակը անիգա Աստուծո թեմ մարդնչեցավ եւ Աստուծո մերացավ, Աստուծո երեսը չտեսավ ինչպես որ Հակոբ նահաբետն էր։ Չեր գրնար Դավիթի երգը նվագել, գշարունակել Սուբնարեգացին, որովհետև գշտամփիչն էր անոր։ Սիրելներ, ինչպես գրնարլար որ Մանասե թագավորը Դավիթ թագավորին գրած սաղմոսները երգեր, նվագեր, արդասաներ,
եւ անոնցմով Աստուծոթի մեր եւ Դավիթ թագավոր Սամոսներու մեջ բազում անգամներ, բազմաթիվ անթիվ անգամներ գայբանե, գբախարակե, գհանտիմանե, գգշտամպե այն մարդիկը, որոնք գրաբաշտության գտարնան, ճշմարիտ Աստված գմորնան եւ գրաբաշտ գտարնան։ Ինչպես կրնար հետևաբար Մանասե Դավիթի Սամոսներով Աստուծոթի մեր, երբ ինք գրաբաշտ էր։ Հաջորդ օրը Քավարանին չէր գնար մոդենալ, որովհետև բղծած էր զայն։ Քավարանը ինչն է սիրելներ, քավարանը ոչ թե հազարամյակեն վերջ, առաջին հազարամյակը որ վերջացավ, երկրորդ հազարամյակին եւ որ կաթոլիկ եկեղեցին քավարանի մասին վարդապետությունը ստեղծեց, ոչ։ Քավարանը սիրելիներ դաջարն էր, Սողոմոնի դաջարը։ Այո, Սողոմոնի դաջարը հрьяաներուն քավարանն էր, այնտեղ էր որ ժողովրդին մեղքերը գքավվեր, գներվեր եւ այնտեղ էր որ սիրելիներ Աստված երբ որ ուրեմն եկավ այնտեղ Սողոմոնի մաստունը նավագադիկը գդարեց, փացումը գդարեց դաջարին, այդտեղ Աստուծո աղոթելով ըսավ որ դեր Աստված, եթե ժողովուրդը, այս ժողովուրդը իր ջամփեն շեղի եւ մեղայիկ, սակայն մեղայիկա եւ յետ վերադառնա քեզի, ով դեր ընդունեզինք քուներումիտ արժանացուր։ Գարտացեք 3-րդ թագավորաց 8-րդ գլուխ 33-ին 36 համարները։ Իսկ Մանասե թագավորը ինչ ռավ սիրելներ։ Մանասե թագավորը փոխանակ դաջար երթալու եւ քավվելու իր մեղքերը քավելու ընդհանրակը բղծեց Աստուծո դաջարը։ Աստուծո դաջարի մեջ գուրքեր գանքնեց եւ այդ գուրքերը բաշտեց։ Հետևաբար ինքը բացարձակ կերպով չէր գրնար թիմել քավարան, այսինքն դաջար, որը բղծած էր զայն Աստուծո դունը գարադունի վերածելով, գուրքերու դունի վերածելով։ Հաջորդ օրը Աստուծմե կծված դաբանագին չէր գրնար աբավինել, որովհետև փոխանագեր էր զայն քաշելի ցուլաձոին հետ։ Աստված սիրելներ ինք Մովսես մարգարեն Սինալերը գանչեց, որ բարձրանա, եւ Սինալերեն դերը ցույց տվավ, թե ինչպես պիտի ուխտի դաբանագը գանքներ, եւ նաեւ Աստված ինքն էր որ քծեց եւ թելադրեց ինչ չափերով պետք է ուրեմն Մովսեսը գանքներ դաբանը։ Գարտացեք Ելից գրքի 25-րդ գլխու 10-22 համարները։ Հիմա Մանասե թագավորը ուխտի այդ դաբանագը փոխարինեց ինչով զազրելի գուրքով գիշեք անցյալ անգամ ցեզի խոսեցա Քևանա բորնիգին ուրեմն արցանը գանքնեց գամ լուսապերին սադանային արցանը գանքնեց այդտեղ եւ զայն բաշտեց հետեւաբար Աստուծո դաբանագը խորտանշեր Աստուծո ներկայությունը անարգեց Աստված վդարեց դաջարեն Մանասեն իր արարքով եւ դժբախտաբար սկսավ աբավինել գուրքերուն Մովսեսի չէր գրնար բաղադիլ որովհետև անկավելի էր իր մեղքը անոր հանդեպ Մովսես մարգարեն սիրելներ ամենամեծ մարգարեն էր հրյա ժողովրդի կյանքի մեջ անիգա հաջախ մենք կգարտանք եւ որ իր կյանքը կգարտանք կտեսնենք որ անիգա կներկայանա որպես բարեխոս իր ժողովրդին համար ամեն անգամ որ ժողովուրդը մեղք գործեր Մովսես մարգարեն ինք Աստուծո դիմաց կգանքներ եւ ներում կխնդրեր եւ Աստուծո գսեր դեր եթե պիտի չներես ժողովրդի մեղքերը զիսալ չնչե Գարտացեք օրինակ 32-րդ գլուխը Ելից գրքի սիրելներ 11-րդ համար կամ 31-ին 32 համարները պիտի տեսնեք թե Մովսես մարգարեն Աստուծո գտիմե իր ժողովրդին համար գբարեխոսե որբեսի Աստված ները անոնց մեղքերը հիմա Սուկրիկոլ Նարեկացին գսե որ Մանասե թագավորը նույնիսկ չէր գրնար Մովսեսի թիմել հակառակ որ Մովսես իր ժողովրդին բարեխոսներ բայց այնքան շատ էին եւ այնքան ահավոր էին Մանասեի կործած մեղքերը որ այլևս երես չուներ Մանասեն հիշեցեք Մովսես եւ որ իջավ Սինալերեն դեսավ որ ժողովուրդը ոսկի հորտը գբաշտեր խելակարեցավ իր ցերկերու մեջ բռնած էր դաստապանյա բադվիրանները գոդրեց սանոնք Մանասեն ամբողջ Երուսաղեմը բոլոր փլուրները դարձուց գրաբաշտության վայր փլուրներու վրա գուրքեր
Աստարովտի գուրկը, Փաղամի գուրկը եւ բազմաթիվ ուրիշ գուրկեր գանքներով։ Հետևաբար ինչպես թիմեր Մովսեսի բարեխոսության։ Ահարոնին չէր գնար աղաչել, որովհետև հանցաբար դեր անոր արչև։ Ահարոն ով էր Մովսեսի եղբայրը, քահանայաբեդն էր, առաջին քահանայաբեդն էր։ Հետևաբար չէր գնար քահանայաբեդին ալթիմեր, անոր աղոթքին բարեխոսության ալթիմ չէր գնար թիմեր Մանասե թագավոր, որովհետև եւ խնդրեր որ իր մեղքերն ներեր, որովհետև ինք այնպիսի մեղքեր կործեց եւ հանցաբարդ գտնվեցավ անոր արչև, որ քահանայաբեդը Ահարոն այլևս չէր գնար Աստծո դիմաց իր աղոթները բերել։ Իր ժամանակի մարգարեներու խումբին չէր գրնար թիմել, որովհետև անոնց սպանողներ եղած։ Բացադրեցի քիչ առաջ սիրելներ եւ անցնող անգամինալ, որ Մանասե թագավորը Երուսաղեմը լեցուց ամմեղներու արյունով։ Մարգարեներու քունթը սպանեց։ Ամեն օր գսվի, որ մարգարե կսպաններ Մանասե։ Եվ մանավանդ մարգարեներու մեծը Եսայի մարգարենը սպանեց սղոցելով զայն երկուքի բաժնելով անոր մարմինը։ Հետևաբար ինչպես թիմեր անոնց երբ ինքը ամեն անգամ մարգարե կսպաններ։ Եվ սակայն վերջին մահատվածը ուրեմն սիրելներ գտարքմանեմ եւ սակայն անոր մեղքերուն կավություն եւ գրդին թակավորելու իշխանություն բարգեւեցավ, որբեսի ով բարերար քեզի համար սերունդ եւ թարեթար անբատմելի ու անլրելի կովեստեր բազմացնես, նաեւ հույսի թրան մուտքը բաց պահես, բարձրալիդ փառքին եւ դադարվածից բրգության համար, ով անմահության բարգեւներ դվող Քրիստոս հավիդյան քովյալ ամեն։ Սիրելներ հագարականոր որ Մանասե թագավոր այսպիսի ահավոր մեղքեր կործեց, սակայն անոր հոգին դերը ճուզեց որ գործվի։ Դերը խստի բաճեց այն։ Եթե գարտակ սիրելներ երկրորդ մնացորդած գրքի 30-րդ գլուխը անպայման գարտացեք, հատկապես 11-րդ ուրեմն համարը մինչև 10-րդ համարը, պիտի տեսնենք թե ինչպես Աստված արիտ տվավ Մանասեին փրկվելու։ Ինչ ռավ Աստված Ասորեստանի զորավարները ուղարկեց Երուսաղեմ, անոնք եկան սիրելիներ, ուրեմն գարտերով գաբեցին Մանասե թագավորը եւ Բաբելոն զայն քերի դարին եւ այդ աքսորավայրին մեջ անդրադարձավ Մանասե թագավոր իր ըրած փազում ճարիքներուն համար ինչ ռավ ձունգի եկավ աբաշխարեց արցունք տապեց ահոթեց եւ գսեց սուտ գիրքը եւ Աստված լսեց անոր աղոթքը մենք սիրելներ Մանասե թագավորին աղոթքը մշտապես կգարտանք արևակալի ժամերկությանց ավարտին սկանչելի աղոթք է դեր Աստված ամենագալ Աբրահամու Իսահակա եւ Հակոբա եւ Զավագինոց արտարոց ամենագալ դեր Աստված մեր ամենագալ դեր թողս մեղսիմ այս աղոթքը վերջավորության գուզեմ գարտալ այս աղոթքը գրգին անգամ սիրելներ որբեսի մենք տեսնենք որ ինչ աբաշխարության աղոթք բարձրացուց Մանասե թագավոր եւ մենք ալ եթե իսկապես որքանալ մեր մեղքերը մեծ լան ոյ մեկը չսեին մեղքերս այնքան մեծ են որ ինձ ներում չգա եթե սիրելներ մեզի ներում չլար ուրեմն եթե կնշանակե որ մենք Քրիստոսի արյունը բավարար չէր մեր մեղքերը ներելու կավելու այդպիսի մեղք նիսեք այդ խոսքը որ գսեք արդեն իսկ մեղք է կարևորը սիրելներ որ իսկապես ամբողջ հոգիով զղջանք աբաշխարենք Աստված կներե մեզի մեր մեղքերը որքանալ մեծ լա մեր մեղքերը բայց պայմանով որ նորեն չկործենք կգարտանք որ Մանասե թագավոր երբ զղջաց Աստված ներեց անոր մեղքերը զինքետ վերադարձուց Երուսաղեմ իդ թագավորության վերադարձուց եւ այդ անգամ Մանասե թագավոր ամբողջ փլուրներուն վրա գանկնած արցանները խորդագեց ճշմարիտ Աստված բաշխությունը հաստատեց եւ հրահանգեց իր ժողովրդին որ այլևս գուրքեր չբաշխեին ահա գտեսնենք որ սիրելներ որ եթե մենք ալ որոշում առնենք որ այլևս մեղքեր չկործենք Աստուծո շնորհքին մեղած թողության գարժանանք խոնարեցնենք մեր սիրտը մեր գուրծքը ծեծենք եւ մեղա Աստուծո ասենք որովհետեւ ինչպես խոսքիս սկիզբը ասի Աստված մեղավորին մահը չուզեր այլ անոր դարձը եւ փրկությունը
Կարդացեք Եզեկիել 18-րդ գլուխ 20-րդ եւ 32-րդ համարները։ Գսե ես մեղավորին մահը եւ գորուստը չեմ ուզեր գսե Աստված, այլ անոր թարցը եւ փրկությունը։ Հետևաբար ինչու համար գործվինք եղբայրներ եւ քույրեր։ Թարնանք Աստուծո ապաշխարության օգիով, մանասատ ակավորին պես աղոթելով զղջումնալի ցևով, եւ Աստված պիտի ներե մեզ մեր մեղքերը։ Եվ այստեղ Սուբնարեգացին սիրելներ երկու գլխավոր բաժարներ գեիշե թե ինչու համար Աստված ներեց Մանասե թագավորի մեղքերը եւ զայն վերստին թագավորական իշխանության մեջ հաստատեց։ Առաջին գսե որբեսի գսե սերունդ է սերունդ եւ թարեթար մարդիկ կովեն ու փարապանեն դերը մեղավորներու հանդեպ ցուցաբերած իր անբատմելի եւ անհուն սիրույն ու քութին համար երկրորդ սիրելիներ երկրորդ բաժար որբեսի Աստված մեղավորներուն արիթ դա փրկվելու փրկության Աստված մեղավորներուն դիմաց հույսի թուրը չի փագեր այլ միշտ փած կծկե եւ անիգաս սիրելներ բաժար է որ մենք Աստուծո դառնանք եւ կովապանենք Հիսուս Քրիստոսի անունը որուն միշտ փառք վայել է հորը եւ Սուրբ Հոգին հետ միասին ամեն այժմ սիրելներ գարժե այս արիթով քանի որ Մանասե թագավորին կորձած մեղքերուն զղջումին եւ ապաշխարության մասին խոսեցա եւ այս գլուխը ավարտեցավ 51-րդ գլուխը Մադիան ողբերգության գարժե այստեղ ցեզի ընթերցեմ Մանասե թագավորին աղոթքը վերջավորության սիրելներ գրկներ կե միշտ ամեմեկ դունեն վերջ ամենագալ դեր ները մեղքերս թուգալ գրտեցեք այս խոսքը դեր ամենագալ Աստվածը Աբրահամի, Իսահակի, Հակոբի եւ անոնց արդար սերունդներուն ամենագալ դեր ները մեղքերս Թուն որ ստեղծեցիր երկինքն ու երգիրը եւ ինչ որ գզարտարե զանոնք ամենագալ դեր ները մեղքերս Ձովը քու հրամանիդ ենթարկեցիր անոր խորունկ ճուրերուն սահման դրիր եւ քու սկանչելի փարավորյալ եւ սուրբ անունովը զանոնք իրենց սահմանի մեջ բայեցիր ամենագալ դեր ները մեղքերս Երբ քո ահավոր զորությունը ցույց կտաս, ամեն ինչ կսարսի ու գթողա, ամենագալ դեր, ները մեղքերս։ Անչափորեն մեծավայելու չէ քու սուրբ փառքդ, սաստիկ է քու սպառնալից փառգությունդ մեղավորներուն հանդեպ, բայց նույնքան անչափելի եւ անկնելի է քու խոստացած ողորմությունդ, ամենագալ դեր, ները մեղքերս։ Թուն դեր, բարձրյալ ես, գթած, համբերադար եւ արադակուտ, եւ գմեղկանաս մարդոց վրա բերելու բադիժը անոնց չարիքներուն ամենագալ դեր ները մեղքերս Թունով Աստված ապաշխարություն չսահմանեցիր արդարներուն համար Աբրահամին, Իսահակին ու Հակոբին համար որոնք քեզի թե մեղք չգործեցին ամենագալ դեր ները մեղքերս այլ ապաշխարություն սահմանեցիր ինձի մեղավորիս համար որովհետև մեղքերս ձովու ավազեն ավելի եղան անօրենություններս անչափորեն շատ եղան ամենագալ դեր ները մեղքերս Այնքան շատ են անցակներս որ նույնիսկ արժանի չեմ աչքերս վեր բարձրացնելու թեպի երկինք նայելու ամենագալ դեր ները մեղքերս Գքածեմ մեղքերուս ծանրության տակ գարձես ուսերուս տրված երկատ շղթամը լան եւ հանկիստ ճունիմ ամենագալ դեր ները մեղքերս Քու զայրույթդ փորփոքեցի ամեն չարիք կործելով Գուրքեր կանգնեցի եւ ըրի ամեն բան որդուն գադես ամենագալ դեր ները մեղքերս բայց հիմա դեր խոնարհությամբ ձունգի գուքամ սրդիս մեջ եւ քու բարեկտությունդ կայցեմ ամենագալ դեր ները մեղքերս մեղք կործեցի դեր մեղք կործեցի եւ շատ լավ գիտեմ անօրենությունս ամենագալ դեր ները մեղքերս գաղաչեմ եւ գխնդրեմ ները ինձի դեր ները ինձի Անօրենությանս համար զիս գորուստի մի մատներ, ամենագալ դեր, ները մեղքերս։ Ինձի հանդեպ ընդմիշտ փարգացած մի մնար, մի իշեր չարիքներս եւ զիս մի թադաբարդեր անոնց հետ, որոնք իրենց չարիքներով իջած են մերելներու աշխարը, ամենագալ դեր, ները մեղքերս։ Որովհետև թունով Աստված, ապաշխարողներուն ներող Աստվածն ես, ինձի անարժանիս հանդեպալ ցույց տուր բարերարությունդ, ամենագալ դեր, ները մեղքերս Փրկես իս քու արատ ողորմությամբ եւ ես պիտի օրհներքեմ քեզ ցանկիս մնացած բոլոր օրերուն ամենագալ դեր ները մեղքերս քեզ գործներքեն դեր
երկնքի բոլոր հրեշտակները եւ քու գթե փառքը հավիդյանս ամեն։ Ավասիկ սիրելներ, ցեզի ընթերցեցի Մանասե թագավորին աղոթքը ապաշխարության, եկեք մենք ալ իր նման մենք մեզ խոնարեցնենք եւ սուրբ նարեգացիի մեզի փոխանցած այս հույսի աղոթքով, որ թե ինչպես Աստված ներեց մեղքեր Մանասեին երկու պատճառներով, նախ որբեսի թարեթար Աստուծո անունը կովափանվի բոլոր սերունդներուն կողմէ, մարդոցը սանտեպ մեղավորներու սանտեպ ցուցաբերած իր սիրույն համար, երկրորդ որբեսի Աստված մեր դիմացը փրկության հույսի թուրը միշտ բաց պահե, որովհետև Աստված մեր դարձին փրկության ճամփան չի փակեր, որբեսի մենք սիրելներ իրեն դառնանք, փրկվենք եւ իր սուրբ անունը կովափանենք։ Փառաբանենք Տիրոջ անունը հավիդյանը մինչև հավիդյան։ Աստված ձեզ առադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։